Հարգելի բարեկամներ, ողջունում ենք ձեզ Երևանի Միկա մարզահամալիրից, այստեղ այսօր տեղի կունենա բասկետբոլի A-լիգայի կանոնավոր առաջնության միանգամից երկու հանդիպում, հաջորդաբար սկսում ենք 11-րդ տուրի առաջին հանդիպումից, հանդիպում են Ֆիման և Արցախը։ Այո, այսօրվանից մեկնարկում է 3-րդ շրջանը բասկետբոլի A-լիգայում և պայքարը էլ ավելի թեժ է լինելու, ինչու, որովհետև այս երկու 3-րդ և 4-րդ շրջանների արդյունքները տեղափոխվելու են նաև play-off, այսինքն թիմերը միմյանց դեմ ունեցած վիճակագրությունը այս կամ այն թիմի պահպանելու են նաև play-off-ում և հիմա արդեն բոլոր այն թիմերը, որոնք ուզում են պայքարել play-off-ում, արդեն պետք է ավելի ուշադիր գործեն և փորձեն հնարավորինս շատ հաղթանակներ ստանել անկախ մրցաշարային իրադրությունից։ Թիմերը այժմ նախապատրաստվում են հանդիպմանը և շուտով հանդիպումը կմեկնարկի, ես ներկայացնեմ երկու թիմերի ամբողջական հայտացուցակները, այսպես Արցախի կազմը հետևյալն է, համար 4 Արսեն Արստամյան, համար 6 Տակի Անայթ, 7 Արայիկ Ասատրյան, 8 Դավիթ Միքայելյան, 10 Յուրա Հարությունյան, 11 Աշոտ Հակոբյան, 21 առաջատարը Ալբերտ Թադևոսյան, 22 Դավիթ Խաչատրյան, 23 Արամ Մկրտչյան, 24 Բաքրատ Միքայելյան և 25 Կոստանտին Միրզոյանց գլխավոր մարզիչն է Գևորգ Շահանազարյանը։ Արցախը, հիշում եք, նախորդ մրցաշրջանի չեմպիոնն էր, play-off-ի հաղթողը, բայց այս մրցաշրջանում մի փոքր դժվարություններ ունի թիմը։ Ինչ վերաբերում է ֆիմային կազմը, հետևյալն է, համար 1 Կարեն Ղազարյան, 3 Գորփիլոյան, 4 Բրանդեն Փաջետ, 5 Ռայակ Բոլ, 7 Ռուդոլֆ Հարությունյան, 8 Տիգրան Սմբացյան, 10 Գորգ Յագունց, 11 Ստամատիս Կալպակաս, 12 Արտյոմ Բիչախչյան, 13 Լևոն Փիլոյան, 15 Հարութ Էմիրխանյան, 17 Արմեն Հովանիսյան, 23 Վլադիմիր Հարությունյան, 24 Մելիք Դավթյան և 25 Դոն Լիկ, այսպիսին է հայտացուցակը, բայց իմ ունեցած տեղեկություններով Դոն Լիկը արդեն գոնե այս պահին թիմում չէ և այսօր չեմ նկատում նաև Ռայակ Բոլին։ Արցախը արագ վաստակեց առաջին երկու միավորը, 3 միավորանոց նետում Ռուդոլֆ Հարությունյանի կողմից և սխալվում է այստեղ Գորգ Յագունցը, Դավիթ Խաչատրյանն է սպասում փոխանցման, Տակիանայթ միայնակ, Միրզոյանց ևս երկու միավոր։ Գորգ Յագունց Կալպակասի հետ խաղաց Յագունցը և ինչպիսի պաշտպանություն Դավիթ Խաչատրյանի կողմից, Միրզոյանց Տակիանայթ 6-0, շատ արագ է և շատ հեշտությամբ է Արցախը վաստակում միավորներ առանց լուրջ ջանքերի։ Եվ այստեղ սխալ պաշտպանությունում Արցախի կողմից հաղթեցին կանոնները։ Հիշեցնեմ, հարգելի բարեկամներ, բասկետբոլի A-լիգայի հանդիպումները ցուցադրվում են շնորհիվ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի V-Sport-ի և Viva.bet ընկերության համագործակցության A-լիգայի, ինչպես նաև արդեն իսկ մեկնարկած B-լիգայի հանդիպումները, V-Bet B-լիգայի հանդիպումները դուք կարող եք դիտել V-Sport-ի YouTube-յան էջում, նորից Արցախն է գրում և հիանալի 3 միավոր Ալբերտ Թադևոսյանի կողմից, այս բասկետբոլիստը շարնակում է հրաշքներ գործել և ռեկորդներ խփել, հիմա էլ երկու միավոր, առաջին երկու միավորները Բրանդեն Փաջետի կողմից 2-9, մասնավորապես խոսեցինք Ալբերտ Թադևոսյանի մասին, նա մեկ խաղում վաստակած միջին միավորների քանակով լավագույնն է լիգայում, լավագույնն է բավականին մեծ տարբերությամբ, միջինը մեկ խաղում նա վաստակում է 34.6 միավոր, սա իհարկե
Անհավանական է հատկապես մի թիմի համար, որը վերջին հորիզոնականն է գրավում առաջնությունում այս պահին, նշեմ, որ Ֆիման 4-րդ տեղում է 13 միավոր եւ նույնքան միավորով 6-րդ տեղում էլ Արցախն է, ընդհանրապես այս 3 թիմերը Ֆիման, Արցախը եւ Էրեբունին մրցաշարային աղյուսակի ներքևի հատվածում են։ Տուգանայինը վաստակում Brandon Paget-ը 13-ական միավոր ունեն 3 թիմերն էլ եւ կարծես առաջնությունում պայքարը ձևավորվել է այնպես, որ այս 3 թիմերից մեկն է անցնելու կիսաեզրափակիչ եւ հիմա նրանց միջև շատ լուրջ պայքար է այդ 4-րդ հորիզոնականի համար, իսկ առաջին 3 տեղերում բավականին վստահ եւ բավականին տարբերվող խաղով առանձնանում են Արագացը, առաջին տեղում է 18 միավորով, Ուրարտու Վիվարոն 17 միավորով եւ Արթիկ Մանհոլդինգը 16 միավորով։ 7-9 կարողացավ Ֆիման բավականին մեծ ջանքերի գնով մի փոքր հետ բերել կորցրածը, սխալվեց այստեղ Ալբերտ Թատևոսյանը նետում կատարելիս, Օթիս փոխանցում Ռուդոլֆ Հարությունյան մտնում է 3 վարկյանոց գոտի եւ 2 միավոր վաստակում 9-9, հիմա արդեն հաշիվը հավասար է, Արստամյան, Թատևոսյան, Նայթ, Արստամյան կորցրեց այստեղ գնդակը, Գյագունց, բացվում է Brandon Paget-ը, Գյագունցը վերջում գտնում է խաղանկերոջը, բայց կարծես դա այդքան է լավ որոշում չէր եւ 2 միավոր Արստամյանի կողմից։ Իննը 11 այնքան է լավ թվեր չեն, բայց շատ հարազատ այն ամերիկացիներին, որոնք 9-11-ը սովորաբար հավաքում են արտակարգ իրավիճակների ժամանակ, այս պահին գոնե արտակարգ իրավիճակ չկա եւ Brandon Paget-ը եւս 2 բավականին գեղեցիկ միավոր է գումարում իր թիմի հաշվին, 14-11 հավասարեցրեց խաղը Ֆիման եւ մի բան էլ առաջ անցավ, բացվելու պրոցեսը մի փոքր երկար տևեց թիմի մոտ, բայց հիմա արդեն կարծես կա խաղի վերահսկում, Նայթ 2 միավոր եւ եւս 1 տուգանային նետում կլինի, խախտեցին կանոնները եւ սա շանս է հավասարեցնելու հաշիվը, 14-13 է այս պահին հաշիվը։ Իդեպ այս 2 թիմերի պայքարը նաեւ առանձնանում է նրանով, որ բավականին մեծ թվով, գերակշիռ թվով հայ բասկետբոլիստներ են խաղում թե Ֆիմայում, թե Արցախում, խաղալ ասելով նկատի ունեմ խաղաժամանակ ստանում եւ լուրջ դերակատարություն ունենում թիմի խաղում, այս պահին տեսնում ենք, օրինակ Արցախի կազմում միակ լեգիոները եւ ընդհանրապես ամբողջ առաջնության ընթացքում միակ լեգիոները համար 6-ն է Տակիա Նայթը, մնացած բոլոր խաղացողները, ճիշտ է, կան շատերը, որոնք Հայաստանում չեն ծնվել եւ իրենց բասկետբոլային ուղին Հայաստանում չեն սկսել, բայց նրանք բոլոր անհրաժեշտության դեպքում կարող են օգնել Հայաստանի հավաքականին։ Ինչ վերաբերում է Ֆիմային, այստեղ եւս հայ բասկետբոլիստները մեծ դերակատարություն ունեն ու հետաքրքիր է նաև այն, որ նրանք հենց հայկական բասկետբոլային դպրոցի սաներ են, ահա Գորգ Գյագունցը, Ռուդոլֆ Հարությունյանը, հիմնականում ֆիզկուլտուրայի ինստիտուտի կորիզն է այստեղ եւ լեգիոներներից մեկը այստեղ Brandon Paget-ն է 4 համարի մարզաշապիկով եւ այս պահին խաղում է նաեւ Կալպակասը, հիմա հենց նա է գնդակով, չնայած նշենք, որ առաջնության ընթացքում մինչ այս նա առանձնապես լուրջ դերակատարություն չի ունեցել
թիմի խաղում կային մի քանի այլ լեգիոներներ, մասնավորապես Ռայակ Բոլը եւ Դոն Լիկը, այսօր նրանք չկան եւ ամեն ինչ հենց հայ խաղացողների ուսերին է։ Մելիք Դավեյանը խաղում է Փաջետի հետ, 18-16 է հաշիվը, 3 րոպե 52 վայրկյան մինչև առաջին խաղափուլի ավարտը, գտնում է գյագունցին Փաջետը եւ նետում, միանալի 3 միավոր, 21-16, Դավիթ Խաչատրյան, անհաջող ստացվեց եզրափակումը Միրզոյանցի կողմից եւ գնդակի կորուստ նույնը նաեւ Բրենդեն Փաջետի կողմից, Թաթևոսյան այսօր նա առայժմ չի փայլում այն ողջ շքեղությամբ, որ ունի, Միրզոյանց, այո, խախտեցին նրա հետ պայքարում կանոնները, 21-16 է հաշիվը, այնուամենայնիվ կարողացավ առաջ անցնել Ֆիման։ Նշեմ, որ թիմերի նախորդ երկու հանդիպումներում երկու դեպքում էլ հաղթող է դարձել Ֆիման եւ երկու խաղում էլ գրանցել է 88 միավոր, անհաջող էր Գորգի Ագունցի 3 միավորանոցը եւ տիրելով ռիբաունդին Կոնստանտին Միրզոյանցը ավելացնում է 2 միավոր։ Այսպես առաջին տուրում կայացած խաղում Ֆիման հաղթել է 88-73 հաշվով 15 միավորի տարբերությամբ, երկրորդ շրջանում կայացած խաղում արդեն տարբերությունը չեզոքացել է, բայց արդյունքը նույնը 88-77 հաշվով է հաղթել Ֆիման, երկու դեպքում էլ կարելի ասել վճռորոշ դեր է խաղացել Արցախի պաշտպանությունում, առկա սխալները հարձակման գծում թիմը շատ լավ է գործում, իսկ ահա պաշտպանությունում ազատ տարածությունները ու ընդհանրապես պաշտպանության կազմակերպումը բավականին թերի է եւ նաեւ շատ են կրկնակի հնարավորությունները մրցակցին, թեև պետք է նշել, որ ի տարբերություն այդ խաղերի այսօր Ֆիման իր կազմում չունի այն բարձրահասակ լեգիոներներին, ովքեր իրար հետևից հավաքում էին բոլոր ռիբաունդները եւ թիմին տալիս այսպիսի առավելություն։ Երկու րոպե մինչև առաջին խաղափուլի ավարտը, առայժմ թիմերը առանց դաթարի խաղում են, թայմաութ մարզիչներին կարծես անհրաժեշտ չէ, նայց, ոչ, երկու միավորը գրանցվում է, այնուամենայնիվ գրանցվում է երկու միավորը, կարծես հասցրեց գրոհի համար նախատեսված ժամանակում տեղավորվել, նշեմ, որ այսօր այս խաղից հետո անմիջապես 18:35 կայանա 11-րդ տուրի մեկ այլ հանդիպում Ուրարտու Վիվարո Էրեբունի, իսկ դեկտեմբերի 17-ին 17:00-ին արդեն Արտիկում, առաջին անգամ այս մրցաշրջանում Արտիկում, Արտիկ Մանհոլդինգը կընդունի Արագացին տուրի երևի թե գլխավոր հանդիպումը։ Տեսեք, նույնիսկ այս պարագայում, երբ Ֆիմայի իմ նշած բարձրացած խաղացողները չկան, ամեն դեպքում մի քանի անգամ հարձակման ֆազայում Ֆիմայի բասկետբոլիստները կարողանում են վերցնել ռիբաունդները եւ յուրաքանչյուր գրոհի ընթացքում փորձել մի քանի անգամ։ 21-21 առաջին խաղափուլը մոտ է ավարտին, հավասար պայքար է կարելի ասել, հատվածներով թիմերից մեկ
մեկը ունենում է առավելություն, հետո զիջում է այդ առավելությունը հիանալի 3 միավորանոց, սա Մելիք Դավեյանն է 24 համարը ֆիմայի, 24-21 և 1 գրոհի ժամանակ Արցախի համար, այսքանով արդեն առաջին խաղափուլը կավարտվի, Թաթևոսյան, գտավ Արստամյանին, վերջինիս նկատմամբ խախտեցին կանոնները, համաձայն չեն ֆիմայի խաղացողները և մարզիչը։ Հինգ վարկյան և ազատվում է Թաթևոսյան ու այն ու ամենայնիվ բերում 2 միավոր։ Այսքանով առաջին խաղափուլը ավարտված է, բարեկամներ, 24-23, հիմնականում հավասար պայքար, խաղափուլի սկզբնամասում առավելություն ուներ Արցախը, դա անկեղծ ասած նույնիսկ առավելություն չէ սանվանի, ուղղակի շատ արագ մեկնարկելով հանդիպումը Արցախը մի քանի լավ հնարավորություն օգտագործեց և առաջ անցավ հաշվի մեջ, հետո արդեն ֆիման կարողացավ հավասարեցնել խաղը և նույնիսկ առաջ անցնել, բայց լուրջ տարբերություն ստեղծել չհաջողվեց և առաջին խաղափուլը ավարտվում է 24-23 հաշվով։ Հացողների արդյունավետությունն էլ դեր աչք շոյող չէ, մասնավորապես պետք է անպայման խոսել Ալբերտ Թաթևոսյանի մասին, այս խաղացողը իր արդյունքներով իրոք տպավորում է Ալիգայի ընթացիկ առաջնությունում, մասնավորապես մեկ խաղում միջին միավորների քանակով 34.6 միավորն է առաջինն է լիգայում, և նրան է պատկանում նաև մեկ խաղում հավաքած միավորների ռեկորդը 64 միավոր 25-ամյա այս բասկետբոլիստը, բացի 34 միավորից մեկ խաղում միջինը 6 ռիբաունդ և 4 փոխանցում է գրանցում իր հաշվին, մեկնարկում է երկրորդ խաղափուլը, ֆիման է գրոհում գյագունց, Դավեյան, նշեմ, որ առաջին քառորդի ավարտին 7-ական միավոր են գրանցել Գոր գյագունցը և Բրենդն Փաջետը ֆիմայից և Տակիան Նայթը Արցախից, ռիբաունդների քանակով 8 ռիբաունդ, գուշակեք ով կլինի այս խաղացողը, իհարկե դա Կոնստանտին Միրզոյանցն է, ով իր հասակով առանձնանում է բոլոր խաղացողների մեջ, Ալբերտ Թաթևոսյան խաղում է Նայթի հետ, առաջին միավորները երկրորդ քառորդի պատկանում են ֆիմային, պահեցին գնդակը խաղարապարակի սահմաններում, շատ, շատ կոպիտ էր, իհարկե միտում չկար, բայց շատ կոշտ հարված ստացավ Գոր գյագունցը, փոքրամարմին, բայց շատ ճարպիկ այս խաղացողը, իհարկե չէր սպասում հետևից մոտեցող Կոնստանտին Միրզոյանցի այս բախմանը, բայց ուժեղ խաղացողը վեր է կենում և հիմա կիրացնի Տուգանային, անհաջող,
Եվս մեկը. Այո, այս մեկը արդեն ավելի հաջող էր և հիմա պետք է արագ վերադառնալ խաղ. Դավեյան. Այո, մրցավարները նկատում են այստեղ խաղտում, 27-23 է հաշիվը. Հարությունյան, Գյագունց, տեսեք ինչ երկար է գրոհում Ֆիման, անընդհատ փորձեր, անընդհատ աշխուժություն և նորից Գոր Գյագունցը իրացնում է տուգանային, այս մեկը արդեն հաջող և երկրորդը տեսնենք. Երկրորդը ևս հաջող էր 29-23 ու ընդամենը 1 րոպե է անցել երկրորդ խաղապուլի մեկնարկից, բայց Արցախի հաշվին արդեն 4 թիմային տուգանք կա, ահա եւ առաջինը Ֆիմայի հաշվին, կարծես փորձում է արթնանալ Ալբերտ Թադևոսյանը, այս խաղացողից շատ բանը կախված, այս խաղացողից կարելի ասել կախված է Արցախի խաղն ընդհանրապես. Տեսնենք տուգանային մետում, նշեմ, որ մինչ այս ընդամենը 5 միավոր էր վաստակել Ալբերտ Թադևոսյանը ամբողջ առաջին քառորդի ընթացքում և սա արդեն նրա 7-րդ միավորն է, 29-25, հասավ գնդակին Տակիան Նայթը, երևի պետ չէր սլապել, Գյագունց, Բրենդեն Փաջետ, նետում է և հաջող է նետում, Արստամյան, Նայթ, կանչում է Արստամյանին, Միրզոյանց, 3 միավորանոց ֆիրմային, բայց այդ ֆիրմային բրենդը վտանգի տակ է դնում Կոստանտին Միրզոյանցը այս չափազանց անհաջող նետմամբ. 31-25 Փաջետ խաղում է Դավեյանի հետ, Հարությունյան, 2 միավոր, շատ արդյունավետ են գործում Ֆիմայի խաղացողները. Եվ որ կարևորն է, թիմային են գործում, հենց դա էլ հիմնականում նրանց հաջողություն է բերում. Ու նաև նշեմ, որ Ֆիմայի խաղացողները առայժմ գործում են առանց փոխարինման, իսկ Արցախի կազմում այս խաղացողն է նոր մտել խաղարապարակ, խոսքը Արամ Մկրտչյանի մասին է և ահա նա արդեն երկրորդ միավորն է գրանցում իր հաշվին, 33-27 և հենց այս պահին էլ մարզիչները առաջին թայմաուտը վերցրեցին այս խաղում. Բավականին հետաքրքիր խաղ է ծավալվում խաղարապարակում, Ֆիման որոշակի առավելություն ունի, բայց Արցախն էլ ունի դեռ չօգտագործված պաշարներ. Նշեմ, որ Արցախը նախորդ մրցաշրջանի չեմպիոնն է, այս մրցաշրջանը բավականին անհաջող մեկնարկեց և այդ անհաջող մեկնարկի պատճառով մինչ այժմ շարունակում է մնալ վերջին հորիզոնականում, ճիշտ է, միավորներով հավասարվել է Երևանին և Արցախին, 13-ական միավոր ունեն, բայց առայժմ լրացիչ ցուցանիշներով, մասնավորապես միմյանց միջև անցկացրած խաղերի վիճակագրությամբ առայժմ զիջում է այս երկու թիմերին. Ինչու, որովհետև իր հիմնական հաղթանակները Արցախը տարել է
Ինչքան էլ որ զարմանալի կլինի, առաջատարների նկատմամբ մասնավորապես հենց այս թիմին հաջողվեց կանգնեցնել Արագածի առաջ խաղացումը այն պահից սկսած, երբ Արցախը սկսեց խաղալ սեփական հարկի տակ Ստեփանակերտում, այս թիմը սկսեց նաև հաղթանակներ գրանցել, նշեմ, որ մինչ այդ երկար ժամանակ A-լիգայի բոլոր հանդիպումները տեղի ունենում Երևանում, քանի որ Արցախում Ստեփանակերտում մարզադալիճը վերանորոգման էր ենթարկվում, հիմա արդեն մի քանի խաղ Արցախը հասկացրեց սեփական հարկի տակ և միանգամից հաջողությունները եկան. Բացի Արագածից մեկ այլ առաջատարի ևս Արցախին հաջողվեց պարտության մատնել, խոսքը Ուրարտու Վիվարոյի մասին է. Ռուդոլֆ Արությունյան լավագույն 3 միավորանոցներ իրացնող բասկետբոլիստներից մեկը լիգայում և միանշանակ լավագույնը ֆիմայի կազմում, Թադևոսյան 3 միավոր 33-32 ֆիման վերջին մի քանի րոպեներին դժվարանում է միավորներ վաստակել, Գյագունցը 3 է փորձում, բայց անհաջող, իսկ այս գնդակին Ալբերտ Թադևոսյան ուղղակի անկարող էր հասնել. 33-32, 6 րոպե 14 վայրկյան. Իդեպ նշեմ, որ բացի Արցախից նաև Արտիկն է այս տուրից սկսած վերադառնալու հարազատ քաղաք և հարազատ մարզահրապարակ. Արտիկում ևս մարզադալիճի վերանորոգում էր ընթանում և այժմ սպասում է, որ Արտիկ Ման Հոլդինգը նաև լուրջ դերակատարություն կունենա լիգայում հաջորդող ժամանակահատվածում, ինչու, որովհետև ի տարբերություն մյուս առաջատարների, այս թիմը գրեթե պահպանել է իր բոլոր լեգիոներներին իր կազմում և այս պահին կազմի առումով առավելություն կարող է ստանալ մրցակիցների նկատմամբ, իսկ եթե դրան գումարենք նաև հարազատ մարզահրապարակը և տեղի մարզասերների աջակցությունը, ապա միանշանակ մեզ շատ հետաքրքիր խաղեր են սպասում Արտիկ Ման Հոլդինգի կատարմամբ։ Խլում են գնդակը ֆիմայի բասկետբոլիստները, ինչ են որոշում այստեղ մրցավարները, գնդակը ֆիմային է 33-32, 5 րոպե 37 վայրկյան, իդեպ մեկնարկային րոպեների խաղթումները 4 թիմային խաղթում Արցախի, այդպես էլ մնացին 4-ի վրա, և դրանից առայժմ ֆիման չի կարողանում օգտվել, հենց ինձ իմ խոսքի վրա 5-րդ խաղթումը նաև գրանցվեց։ Մելիք Դավեյանն է իրացնում նետումները, առայժմ անհաջող, 33-32 է հաշիվը և տիրում է ռիբաունդին Դավիթ Խաչատրյանը, արագ հակագրո Արցախի կողմից և սա անհաջող գործեց Արսեն Արստամյանը և ինչ այստեղ կարծես թե վերջին հպումը գնդակին ֆիմայի խաղացողի կողմից էր, Ալբերտ Թադևոսյան
Խաչատրյան, խաղում եմ Երզոյանցի հետ, 3 միավորանոցի հնարավորություն անհաջող։ Թաթևոսյանը նույնպես անհաջող է նետում և հիանալի խլում։ Ռուդոլֆ Հարությունյանի կողմից այստեղ կար ոտքով խաղ։ Time out, այո, 33-33, հավասար է հաշիվ այս պահին, որոշակի դժգոհություն կա ֆիմայի մարշչական անձնակազմի կողմից, կապված մրցավարի գործողությունների հետ, բավականին ծանր ընթացք ունի երկրորդ խաղափուլը, միավորները կարծես շատ դժվար են տրվում խաղացողներին, 4 րոպե 55 վայրկյան դեռ կա, ճիշտ է, մինչև մեծ ընդմիջում, բայց մի փոքր թարմության կարիք կա և այս պահին եթե նայենք առաջատարների ցուցանիշները, Ալբերտ Թաթևոսյանը ունի 11 միավոր և Գորգի Ագունցը 10 միավոր, արդյունավետությունը բավականին թույլ է, Բրենդեն Փաջետ շատ լավ փոխանցեց Գյագունցին և ազատ տարածք ստեղծեցին Մելիք Դավեյանի համար, նրա 3 միավորանոցը չստացվեց, Փաջետ և այս լարվացությունը, որ մինչ այս կար մարզիչների և մրցավարների միջև հիմա վերացում է որոշակի վիճաբանության, պատճառն այն է, որ հերթական տեխնիկական տուգանքն է տրվում ֆիմային, և Ալբերտ Թաթևոսյանը հաջողությամբ իրացնում է տուգանային նետումը, իհարկե այս ընդմիջումները քծում են խաղի տեմպը, արդեն 2-3 րոպե մենք ակտիվ բասկետբոլ չենք տեսել, անընդհատ խախտումներ, անընդհատ այսպիսի ընդմիջումներ, մեկական միավորներով են թիմերը առաջ ընթանում, Բրենդեն Փաջետ հիանալի 3 միավորանոց, սա պետք է, որ արթնացնի խաղը, շատ հեռու տարածությունից նետում, Թաթևոսյան խաղում է նորից ստանում գնդակը, սա խախտում է, Թաթևոսյան փայլ ուներ կատարված առաջին նետումը, գոնե տուգանային նետումներով այսօր Թաթևոսյանը արդարացնում է սպասելիքները և այս դեպքում նույնպես
36-36, 4 րոպե, 10 վայրկյան, Brandon Paget, տեսեք ինչ էր փորձում անել, բայց չստացվեց, Թադևոսյան, Խաչատրյան և միավոր չվաստակեց, բայց հիմա դա կփորձի անել Դուգանային նետումներով, ես ներողություն եմ խնդրում, դա ոչ թե Դավիթ Խաչատրյանն է, այլ Աշոտ Հակոբյանը, 11 համարի խաղացողը Արցախի, այո, առաջին նետումը հաջող էր. Եվ երկրորդը նույնպես. 36-38, Գագունց. Եվ ողջ այս լարվածությունը բերեց նրան, որ այս խաղապուլի վերջնամասում, իսկ խաղապուլի ավարտին 3 րոպե 54 վայրկյան կա, մենք անընդհատ հետևելու ենք Տուգանային նետումների, երկու թիմերն էլ լրացրել են թույլատրելի 5 նետման, 5 տուգանքի սահմանը. Մեկ միավոր վաստակեց Գյագունցը նետումների արդյունքում, 37-38, Նայթ. Թադևոսյան անհաջող էր այս երեքը, Գյագունց, հասնում է Paget-ը, բայց նետումը անհաջող է, շատ լավ է խաղում օդում Paget-ը. Նորից Տուգանային, Կոնստանտին Միրզոյանց. Անհաջող էր առաջինը, 37-38 հաշիվը պահպանվում է առայժմ և երկրորդը հաջող էր 37-39-ը. Paget. Հարությունյան. Նայթը տիրում է ռիբաունդին, արագ հակագրող Արստամյան կարելի է նետել, գտնում է Աշոտ Հակոբյանին, վերջինս լավ չի գործում ուղակի տակ, հիմա էլ Թադևոսյան ազատվում է և 3 միավորանոցը փայլուն էր, 37-42, մի քանի բասկետբոլիստ կան այսօր խաղահրապարակում, ովքեր ունակ են արթնացնելու տրիբունաները, դա հենց այս բասկետբոլիստն է Արցախի կազմում, Ալբերտ Թադևոսյան, Արստամյանն է 3 միավորանոց փորձում և հաջողում, 2 անընդմեջ 3 միավորանոց, 37-45, 8 միավորի առավելություն, Արցախը ունեցել էր միայն խաղի սկզբում. Նորից Տուգանայիններ 2 նետում Գոր Գյագունց և առաջին փոփոխությունը ՖԻՄ-ի կազմում Արտյոմ Բիչախչյանն է 12 համարի մարզաշապիկով մտնում խաղահրապարակ փոխարինելով Ստամատիս Կալպակասին. Գոր Գյագունցը ձախողում է Տուգանային նետումները և այստեղ սխալվում է նաև Աշոտ Հակոբյանը, Դավեյան Գյագունց, Paget-ը սպասում էր փոխանցման, Դավեյան միթե այստեղից էլ չի ստացվում, բայց խլում է գնդակը տալիս Հարությունյանին և 2 միավոր. 39-45 պայքարը թեժանում է, և նորից խախտում Ալբերտ Թադևոսյանի նկատմամբ. Ալբերտ Թադևոսյան. Վերջին Տուգանայինները նա հաջողել է, այս մեկը ձախողեց.
Բայց երկրորդը շատ ավելի հաջող էր, 39-46 Գորգագունց, Հարությունյանին է գտնում օղակի տակ, Գյագունց, բերում է երկու միավորը, 41-46, Ալբերտ Թադևոսյան երկու միավոր, Փայլուն խաղաց, շատ լավ դիրք գտավ իր համար, որտեղ հնարավոր է ստանալ գնդակը և կատարեց ամեն ինչ, Բիչախչյան երեք միավոր չհաջողվեց, Գյագունցն է վերցնում գնդակը, Եվ այստեղ Աշոտ Հակոբյանի նկատմամբ են խախտում կանոնները. Հենց նա էլ Կիրասնի տուգանայինները 41-48 է հաշիվը, Արցախը առավելություն է ստացել, Ֆիման գոնե այս պահին, կարծես թե չի կարողանում գտնել այդ տարբերությունը հետ բերելու տարբերակներ, իհարկե պայքարում է թիմը, Գյագունց, անհաջող էր երեքը, վերցնում է գնդակը Դավիյանը, Փաջետ, ազատվում է, այս երկու միավորը իհարկե չհաշվվեց, Բրենդեն Փաջետ, հետևենք տուգանային նետումներին, անհաջող էր, արսնավետությունը տուգանային նետումների թույլ է, Ֆիմայի մոտ, Արայիկ Ասատրյան, Միրզոյանց, Փայլուն երեք միավոր, արդեն 10 միավորի առավելություն է ստանում. Արցախը, հիշեցնեմ այս առաջնությունում երկու խաղերում էլ հաղթել է Ֆիման. Եվ այդքան անհրաժեշտ երեք միավորանոցներից մեկը հետ է բերում. Բրենդեն Փաջետը 44-51 և երկրորդ խաղափուլը մոտ է ավարտին, 10 վարկյան. Միրզոյանց գտա Աշոտ Հակոբյանին և երկու միավոր, սա իհարկե Փայլուն խաղ է, իսկ Գորգագունցի այս վերջին նետումը բնականաբար շատ անհավանական կլիներ, եթե հայտնվեր Զամբյուղում, այսպիսով ավարտվում են երկրորդ խաղափուլը, թիմերը գնում են մեծ ընդմիշման, հաշիվն է 44-53 երկրորդ խաղափուլի ընթացքում, Արցախը կարողացավ գտնել տարբերակ և առաջ անցնել հաշվի մեջ, 9 միավոր է այս պահին տարբերությունը և ամեն ինչ կորոշվի արդեն 3-րդ և 4-րդ խաղափուլերում, որոնց մենք կվերադառնանք մի քանի րոպե դադարից հետո, մնացեք մեզ հետ.
Դավայանն է տիրում ռիբաունդի պաշտպանությունում եւ Ֆիման սկսում է հերթական գրոհը։ Հիշեցնեմ, հարգելի բարեկամներ, երրորդ շրջանն է մեկնարկել այս հանդիպումով, այսօր կայանալու է ևս մեկ հանդիպում, հենց այս խաղից հետո, հենց այստեղ Միկա Մարզա համալիրում խաղալու են Ուրարտու Վիվարոն եւ Էրեբունին, եւ դուրի մյուս հանդիպումը կկայանա 2 օր անց, դեկտեմբերի 17-ին, 17:00-ին բասկետբոլը վերադառնում է Արտիկ Խաղակ, Արտիկ Մանհոլդինգը ընդունելու է առաջատար Արագածին։ Ինչ վերաբերում է մրցաշարային դրությանը, այս երկու թիմերը ունեն 13-ական միավոր եւ լրացուցիչ ցուցանիշներով Ֆիման 4-րդ տեղում է, իսկ Արցախը վերջին 6-րդ տեղում։ Ի վերջո Դավիթ Խաչատրյանը հաստում է իր ուզածին եւ 2 միավոր բերում Արցախին։ Բարձացել է բավականին Ֆիմայի գործը, երկար ժամանակից թիմը չի կարողանում ուղակի միավոր վաստակել, այն լավ կոմբինացիոն աշխույժ խաղը, որ կար խաղասկզբում, այժմ կարծես թիմի մոտ չի ստացվում եւ բավականին ավելացրել է պաշտպանությունում Արցախը։ Այս թիմը սովորաբար քրոնիկ խնդիրներ ուներ պաշտպանությունում եւ շատ բաներ թույլ տալիս մրցակցի հարձակմանը, իսկ հիմա բազմաթիվ խնդիրներ հաջողվել է շտկել։ Ռուդոլֆ Հարությունյան անհաջող էր։ Իհարկե մեծ դեր ունի այստեղ նաև խաղացողների որակները, դանկ Նայթի կողմից։ Արցախը գրեթե ողջ մրցաշրջանը հենց այս կազմով էլ անցկացրել է շատ փոքր փոփոխություններով, իսկ ինչ վերաբերում է Ֆիմային, ապա մրցաշրջանի մեկնարկում 1-2 ուժեղ լեգիոներներ ուներ բարձրահասակ եւ նրանք նույնպես շատ էին օգնում թիմային խաղին։ Հիանալի 3 միավորանոց Գյագունցի կողմից 47-59, հիմա այդ տղաները չկան եւ բավականին բարձրացել է Ֆիմայի գործը։ Թատևոսյան, Միրզոյան, Սարստամյան ազատ էր, բայց անհաջող էր նետում, ամեն դեպքում Միրզոյանը ավելացնում է եւ 61-47 Գագունց անհաջող էր Նայթ Սարստամյան կարող էր գեղեցիկ ստացվել, բայց սպասել է պետք, ավելացնում են Նայթը եւ կարծում եմ Վագն Հարությունյանը հիմա չի խանգարի, որ վերցնի թայմաուտ եւ փորձի շտկել իրավիճակը։ Ճիշտ է, Ռուդոլֆ Հարությունյանը այս պահին 2 միավոր բերում է, Կարասունինը 63, Թատևոսյան, խլեցին գնդակը նրանից, Փաջետ հենց ինքն էլ եզրափակում է 2 միավորով, 51-63, 6 րոպե մինչև երրորդ խաղափուլի ավարտը։ Արստամյան, այս խաղացողը նույնպես բավականին ավելացրել է մրցաշրջանի ընթացքում։ Բաջետ հիանալի փոխանցում Գյագունցին, վերջինս կարծես ինքն էլ շփոթվեց այդ փոխանցումից եւ չկարողացավ ավարտել գրոհը։ Արստամյան կարող էր 3 միավոր բերել, մի փոքր ավելի աշխուժացավ խաղը եւ երկու թիմերն էլ պաշտպանությունում գրեթե չեն հասնում հսկել խաղացողներին եւ փակել բոլոր գոտիները։ Տեսեք, Հախուրն անընդհատ նետումներ, անընդհատ գրոհներ, 54-65, 11 միավորի տարբերություն, Ֆիման է գրոհում, Վիչախչյան, Փաջետ ազատվում է, գտնում Հարությունյանին,
Ոչ, երեքը անհաջող էր, ու տեսեք, ինչ արագ ֆիմայից ընդամենը երկու խաղացող է այս պահին պաշտպանվում. Ալբերտ Հատևոսյանը այժմ կիրացնի Տուգանայինները 54-65, 4 րոպե 55 վայրկյան. Վատ սկսեց հանդիպումը Ալբերտ Հատևոսյանը, բավականին դժվար էին տրվում միավորները, բայց հետո կարողացավ բարելավել իր ցուցանիշները և մեծ ընդմիշման գնալ 20 միավորով և հերթական անվրեպ շատ դիպուկ իրացված երկու տուգանային նրա կողմից. Կարեն Ղազարյանն է խաղարապարակում ֆիմայի կազմում, փոխարինում է Գոր Գյագունցին, Փաջետ, երևի թե միակ անփոխարինելին ֆիմայի կազմում, Բիչախչյան չհաջողվեց ավելացնել Փաջետին, Թաթևոսյան վերցնում է Կարեն Ղազարյանը ռիբաունդը պաշտպանությունում և Ռուդոլֆ Հարությունյանին այսպիսի հնարավորություններ տալ պետ չէ, երեք միավորանոցների վարպետ է Ռուդոլֆը, շրջվում է և հիանալի է իր արսում, երկու միավոր է բերում Ալբերտ Հատևոսյանը, երկու միավորների արդյունավետության շատ բարձր ցուցանիշ ունի այս խաղացողը, Ղազարյան վերցնում է ռիբաունդը Միրզոյանցը, իսկ այստեղ իրար չեն հասկանում Նայթը և Արստամյանը, 54-69, 15 միավոր և 4 րոպե երրորդ խաղափուլի ավարտին, ճիշտ ասած հենց այս բլոկը կարելի է ընդունել որպես լավագույն բնորոշումը այն խաղին, որ այժմ ծավալվում է խաղարապարակում, Արցախը իրոք կարողացել է իր առավելությունը ստեղծել և նույնիսկ այս փայլուն պաշտպանությունը Արտյոմ Բիչախչյանի կողմից առայժմ ֆիմային չեն կարող դուրս բերել այս իրավիճակից, կրկին անզնուրաց է գործում Արտյոմ Բիչախչյանը, բայց Ալբերտ Հատևոսյանի դեմ իրոք շատ դժվար է, հետևենք նրա տուգանային նետումների, նա այսօր փայլուն է իրացնում և իրոք բավականին բարելավել է այս ցուցանիշը, եթե 2 և 3 միավորանոցների դեպքում նա գրեթե միշտ ուներ բարձր արդյունավետություն, ապա մրցաշրջանի մեկնարկում տուգանայինները ոչ միշտ էին նրա մոտ լավ ստացվում, բայց հիմա տեսեք մեկը մյուսի հետևից ինչ փայլուն նետումներ գրեթե անվրեպ. Փաջետ, Ռուդոլֆ Հարությունյան, 57-71, Թաթևոսյան, վերցնում է Հարությունյանը ռիբաունդը, այստեղ շտապեց Բրենդոն Փաջետը, բայց խախտեցին նրա նկատմամբ կանոնները. Փոփոխություն նաև Արցախի կազմում Աշոտ Հակոբյանն է խաղարապարակում Դավիթ Խաչատրյանի փոխարեն, ցուցումներ են տալիս ֆիմայի մարզիչները, Փաջետ ազատվում է, գտնում Հարությունյանին, Սուլիչ էր հնչել մինչ այդ և կար խախտում, 57-71, 14 միավոր, 3 րոպե երրորդ խաղափուլի ավարտին, հիմա շատ բան կախված է ֆիմայից, Ղազարյան
Մելիք Դավեյան, Ղազարյան երկու միավոր թիմային խաղը նորից ստացվեց ֆիմայի մոտ 59-71, 12 միավոր է տարբերությունը, հիմա այո, հիմա էլ տեխնիկական տուգանք Արցախին, Ալբերտ Թադևոսյանին մրցավարի որոշումներին արձագանքելու համար։ Ռուդոլֆ Հարությունյան, եթե 3 միավորանոցները նրա մոտ փայլուն են ստացվում, ապա նույնը չի կարելի ասել տուգանայինների մասին, բայց այս անգամ հաջողում է եւ 60-71 է այս պահին հաշիվը։ Ֆիման հետ գալու փորձեր է կատարում այս խաղում Բիչախչյան, Ղազարյան, վատ չմտավ խաղի մեջ Ղազարյանը եւ թիմային ջանքերով եւս 2 միավոր։ Առանց թայմաուտի էլ կարողացան կարգավորել թիմային խաղը ֆիմայի մարզիչները փոփոխությունների շնորհիվ։ Տեսեք ինչպես են պայքարում, թեև հասակի տարբերությունը ակնառու է, բայց փորձում են ամեն կերպ պայքարել, ամեն դեպքում Ալբերտ Թադևոսյանի դեմ պայքարել ամենահեշտ գործը չէ։ Միրզոյանց, Արստամյան եւ անհաջող փոխանցում, Փաջետ այս հնարավորությունից պետք է օգտվել, չի հասնում Կարեն Ղազարյանը գնդակին, 62-73, 1 րոպե 28 վայրկյան, պահանջում են մարզիչները ավելի մոտիկից դիմավորել Արցախի բասկետբոլիստերին, Նայթն է սկսում գրոհը, Փաջետն է նրան դիմավորում, Թադևոսյան, ով կպայքարի նրա դեմ, եւ փայլուն խաղ այս դեպքում արդեն Աշոտ Հակոբյանի կողմից, տիրեց ռիբաունդին եւ ավելացրեց 2 միավոր, 62-75, Փաջետ, Հարությունյանն է ազատվել այստեղ, բայց 3 միավորանոցը չստացվեց, Միրզոյանց, եվ ազատ էր այստեղ Միրզոյանցը, գտնում է Աշոտ Հակոբյանին, վերջինս էլ 2 միավոր բերում, իրոք դժվար է պաշտպանվել այս պահին ֆիմայի համար, 2 միավոր Թադևոսյանի կողմից, եւս 1 նետում էլ տուգանայինից, Թադևոսյան ինչպես միշտ անվրեպ, 62-80, արդյոք սա դատավճիռ է ֆիմայի համար, Փաջետ վերջին վարկյաններն են երրորդ խաղափուլի, ձգում է ժամանակը եւ նետվում վերջնական գրոհի, եւ այս քանով ավարտվում է երրորդ խաղափուլը, 62-80, Արցախը արդեն իսկ ավելի շատ միավոր է վաստակել, քան ֆիմայի դեմ նախորդ 2 հանդիպումներում, հիշեցնեմ, մի դեպքում Արցախը պարտվել էր 73-88 հաշվով, մյուս դեպքում 77-88, իսկ ֆիմայի մոտ այս պահին խնդիրներ կան,
դժվար է ասել արդյոք թիմը կարողանա վերջին խաղափուլի ընթացքում իր ունեցած ռեսուրսներով վերադարձնել այսպիսի տարբերություն, 18 միավոր է տարբերությունը, ընդ որում ակնառու է, որ ֆիզիկական տվյալներով Արցախը ունի խաղացողների ֆիզիկական տվյալներով ունի առավելություն, եւ շատ դեպքերում հենց դա է որոշիչ դառնում, մասնավորապես պաշտպանությունում շատ դժվար է ֆիմայի ոչ այդքան բարձրահասակ խաղացողներին պայքարել Ալբերտ Թաթևոսյանի, Կոնստանտին Միրզոյանցի, Տակիան Նայթի դեմ։ Ալբերտ Թաթևոսյանը, ինչպես միշտ, գրանցում է լավ արդյունավետություն, 35 միավոր արդեն ունի իր հաշվին, մեկ խաղափուլ էլ դեռ գրպանում։ Բրենդեն Փաջեթը 19 միավոր ունի, 17 միավոր է գրանցել Ռուդոլֆ Արությունյանը, 16 միավոր Գորգի Ագունցը։ Վերջինս 3-րդ խաղափուլը հիմնականում անցկացրեց պայուսային և հիմա կարծում եմ պետք է թարմ ուժերով մտնի խաղահարապարակ և փորձի որոշիչ դեր խաղալ այս խաղափուլում։ Կոնստանտին Միրզոյանցը 20 ռիբաունդ է գրանցել իր հաշվին, նա WWE հեղինակ է արդեն, իհարկե այս պարագայում նրա հասակը իրոք իշ կարևոր դերը խաղում է, 13 ռիբաունդ էլ ունի Տակիան Այտը։ Այսպիսով մեկնարկում է 4-րդ խաղափուլը, տեսեք ինչպես է պայքարում Բրենդեն Փաջեթը եւ հիմա էլ նա է գնդակով, ոչ անհաջող է Թաթևոսյան, հիանալի փոխանցում Աշոտ Հակոբյանին եւ 2 միավոր, ահա փայլուն օրինակ, թե ինչքան հեշտ են Արցախի մոտ ստացվում միավորները և ինչքան դժվար ֆիմայի մոտ։ 65-82 Արստամյան հիմա փորձելու է ֆիմա պայքարել բոլոր գոտիներում, պրեսինգ գործադրել, փորձել հասնել ամեն մի գնդակին և դրանով իսկ կարողանալ ինչ-որ բան անել։ Հարությունյան շրջվել և նետել, ոչ, Տակիան Նայթն է վերցնում գնդակը, գտնում Թաթևոսյանին, ում է գնդակը, Արցախինն է։ Գորգի Ագունցն է վերադառնում խաղարապարակ։ Արտյոմ Բիչախչյանը լքեց խաղահարապարակը, զիջելով իր տեղը Գորգի Ագունցին, ազատվում է Թաթևոսյանը և հիանալի 2 միավոր բերում, անում է դա գեղեցիկ ոչով Բրենդեն Փաջեթ, 3 միավոր, անհաջող, 65-84, գրեթե 20 միավորի է հասնում տարբերությունը։ Ղազարյան, ոչ, անհաջող էր այս 3 միավորանոցը։ Նայթ, Թաթևոսյան հեռու տարածությունից նետում, ոչ այնքան հաջող։ Գագունց լավ ազատվեցին այս փոխանցումը, թեև գեղեցիկ էր, բայց ավելորդ Միրզոյանց, Հակոբյան ողակի տակ բավականին լավ է գործում Հակոբյանը և հիմա էլ ապացուցում իմ խոսքերի ճշմարտացիությունը, Հարությունյանը հաստում է գնդակին, շրջվում, 3 միավոր, փայլուն էր,
68-86. Եվ այստեղ Ալբերտ Հատովսյանը հիշեցնում է, որ ինքը պակաս լավ չի իրացնում երեք միավորանոցները. Ռուդոլֆ Հարությունյանի պատասխանը չստացվեց. Արստամյան գտնում է Նայթին. Գյագունցն է գալիս իր պաշտպանական ռիբաունդով, գտնում Փաջետին, վերջինս օղակի տակ հիանալի է գործում և երկու միավոր բերում, 70-89 դիմավորում են հենց մրցակցի կիսադաշտում ՖԻՄԱ-ի բասկետբոլիստները. Ղազարյան գտնում է Գյագունցին և այստեղ պետք է, որ այո, չի սխալվում այստեղ Բրենդն Փաջետը, 72-89 խաղ գրեթե առանց պաշտպանության, երկու թիմերն էլ հիմնականում միտված են միավորներ բերելու. Տեսնենք Գոր Գյագունց, ավելացնում է Փաջետը և երկու միավոր և թայմաուտ, 6 րոպե 31 վարկյան մինչև խաղավարտ, 74-89 15 միավորի տարբերություն, որը դժվար է ասել արդյոք կհաջողվի հետ բերել թե ոչ, բայց ամեն դեպքում սա մեզ խոստանում է լավ խաղավարտ, ակտիվ աշխույժ երկու թիմերի կողմից. Յոթանասուն այս պահին 40 միավոր արդեն, այսպես ասաց, կլորացրեց իր հաշվին Ալբերտ Հատևոսյանը, 25 միավոր ունի Բրենդն Փաջետը ՖԻՄԱ-ից. Մնացած ցուցանիշներով ռիբաունդների և ասիստների մասին է խոսքը. Առաջատարը Կոստանտին Միրզոյանցն է, 21 ռիբաունդ և 8 արդյունավետ փոխանցում. Նայթը սկսում է Արցախի հերթական գրոհը, Արագանում է փոխանցում Արստամյանին, վերջինս ազատվում է և հիանալի կերպով երկու միավոր ավելացնում, արդեն 91 միավոր ունի Արցախը, հավանաբար նաև 100 միավորի շեմը կհաղթարարի, տիրում են գնդակին ՖԻՄԱ-ի խաղացողները, բայց ի վերջո Արայիկ Ասատրյանը խլում է այն, հետ են բերում, Հարությունյան 3 միավոր, ոչ, ամեն դեպքում կատարողականը գրոհների եզրափակումը ՖԻՄԱ-ի մոտ այս պահին թերի է և հենց դա էլ շատ հաճախ որոշիչ դեր է խաղում, գոնե հիմա ոչ, ինչպիսի բլոկ շոտ Տակիյան Նայթի կողմից, ուղակի անհավանական կերպով նա հասավ այդ գնդակին, 74-91 Արայիկ Ասատրյանը զիջում է իր տեղը Աշոտ Հակոբյանին Արցախի կազմում. Գոր Գյագունց միայնակ, այս անգամ արդեն նրան խանգարող չեղավ և 76-91 15 միավորի տարբերությունը պահպանվում է. Արստամյան, Հատևոսյան գտնում է Աշոտ Հակոբյանին. Վերջինս երկրորդ փորձից բերում է երկու միավոր իր թիմի համար, Գյագունց, նորից միայնակ,
Բայց այս անգամ ոչ արդյունավետ, Թաթևոսյան, Երզոյանց, շատ լավ էր մտածված, բայց ավելի լավ է այսպիսի համեստ ոչով երկու միավոր, քան նման գրավիչ, բայց անարդյունավետ զրո միավոր. 78-95 թիմերը անդադար փոխանակվում են միավորներով, արդյունավետությունը շատ բարձր է այս խաղում. Աշոտ Հակոբյան, ինչպես միշտ փայլուն օղակի տակ, նրա դեմ որևէ հակախաղ ֆիման չունի. 78-97 Արստամյան գտնում է Երզոյանցին, վերջինս անշտապ. Ինսուն ինը միավոր արդեն ունի Արցախը իր հաշվին, հենց հաջորդ միավորը արդեն 100-երորդը կլինի թիմի համար, մինչդեռ ֆիման 78 միավոր ունի. Սա իրոք արդեն շատ մեծ առավելություն է, 21 միավոր, որը 4 րոպեի ընթացքում իրոք անհաղթահարելի է. Ամեն դեպքում ֆիման փորձելու է դա անել իր երիտասարդ խաղացողներով. Պայքարի ոգի այս թիմը ունի և անպայման պայքարելու է մինչև վերջ. Վերսկսվում է հանդիպումը, եզրափակի 4 րոպեները, 3 միավորանոց անհաջող Արտյոմ Բիչախչյանն էր փորձում. Թաթևոսյան, հերթական փորձը ու հերթականը անհաջող, հաստում է գյագունցը գնդակին, թե ոչ, հաստորեն ոչ. Արստամյան, Միրզոյանց, Աշոտ Հակոբյան նորից արդյունավետ է գործում, երկու միավոր, այստեղ էլ անհաջող սկսեցին խաղը ֆիմայի խաղացողները, կորցրեցին գնդակը, Թաթևոսյան, վերջապես սկսվում է ֆիմայի գրոհը. ՅՈԹԱՆԱՍՈՒՆ ՈՒԹ ՀԱՐՅՈՒՐ ՄԵԿ, իրոք գյագունց, Ղազարյան, անհաջող էր 3 միավորանոցը, Նայթ գտնում է Հակոբյանին, այստեղ իհարկե ավելորդ քայլ. Եվ 2 րոպե 50 վայրկյան գյագունց ազատվում է, հանձնում գնդակը Կալպակասին, ով էլ 3 միավոր է բերում, 81-101. Աշոտ Հակոբյան,
շատ լավ է այսօր գործում Աշոտ Հակոբյանը ուղակի տակ։ Ես իրոք չեմ հիշում, թե երբ է նա վերջի անգամ սխալվել այդ դիրքից։ Ղազարյան նորից 3 է փորձում, նորից անհաջող։ Հիմա էլ փորձում է պաշտպանվել և վերցնում գնդակը։ Այո, նկատեց Փաջետին, վերջինս չկարողացավ արդյունավետ գործել, ում վերջինը դիպչեց գնդակը։ Երկու միավոր կալպակասի կատարմամբ միայնակի այստեղ Հակոբյանը արագ գտան նրան ու նա էլ ինչպես միշտ արդյունավետ 83-105 հիանալի երեք միավոր Բրենդեն Փաջետի կատարմամբ արդեն 86-105 ամեն դեպքում 1.5 րոպեն բավականին քիչ ժամանակ է որպեսի Ֆիրման կարողանա հետ բերել գործրածը։ Ռուդոլֆ Հարությունյան Փաջետը տիրում է ռիբաունդին և ևս երկու անհատական միավոր գրանցում իր հաշվին։ Հիմա արդեն այսպիսի բաներ կարելի է թույլ տալ, բայց չի ընդունում դա Արեգ Վացյանը։ Նայց գործրեց գնդակը Փաջետ, երկու միավոր 90-107 Արստամյան խլեցին գնդակը Ֆիմայի խաղացողները, Ղազարյան միայնակ է գործում, կալպակաս 90-107 է հաշիվը և մնացել է խաղավարտին ընդամենը 44 վարկյան, կալպակաս այժմ տուգանային կիրացնի։ Հաջող էր առաջինը, 92 պետք է դառնա հաշիվը։ Նորից կորուստ և ավելացնում է 94-107։ Չնայած արդեն հույս չկա, բայց Վագն Հարությունյանը իր խաղացողներին կոչ է անում պայքարել ամեն գնդակի համար և պայքարել առաջին հերթին իրենց պատվի համար։ Հաև տեսեք, դա կարծես հաջողվում է, Բրենդեն Փաջետ ևս երկու միավոր, 96-107, փորձում են դաժան խաղավարտ ապահովել Ֆիմայի խաղացողները մրցակցի համար, թեև խաղը նրանք կարծես թե պարտվել են ևս երկու միավոր Աշոտ Հակոբյանի կատարմամբ, բայց պայքարում են մինչև վերջ։ Տեսեք ինչքան են պայքարում Փաջետ, Ղազարյան և վերջին վարկյանները։ Ու այսքանով վերջ, ավարտվում է հանդիպումը, 96-109 հաշվով շատ արդյունավետ հանդիպում ստացվեց։ Արցախը այս մրցաշրջանում առաջին անգամ հաղթեց Ֆիմային և հիմա վաստակում է 15 միավոր ու ժամանակավորապես բարձրանում է 4-րդ հորիզոնական։ Ֆիման իր 13 միավորին գումարում է ընդամենը 1-ը, 14 միավորով կշարնակի
Աճիշտ կդառնա 5-րդը մրցաշարային աղյուսակում։ Ես հիշեցնեմ բարեկամներ, որ քիչ անց 18:30-ին այստեղ հենց Միկա մարզը համալիրում կմեկնարկի նաև այս տուրի մյուս հանդիպումը Ուրարտու Վիվարո Էրեբունի, և առաջարկում եմ գալ խաղահրապարակ կամ էլ ուղիղ հեռարձակումով դիտել հանդիպումը։ հեռարձակումները կազմակերպում է Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի Վիսպորտի և Վիվարոբետ ընկերությունների համագործակցության արդյունքում։ Նշեմ նաև այս խաղի լավագույններին 42 միավոր վաստակեց Ալբերտ Հատովսյանը, Բրենդեն Փաջետը ֆիմայից վաստակեց 36 միավոր, և ցանկանում եմ հատուկ նշել նաև Աշոտ Հակոբյանի մասին, Արցախից 24 միավոր վաստակեց այս խաղացողը։ Այսքանով ես ավարտում եմ այս հանդիպան ռեպորտաժը, խաղը ձեզ համար վարեց Կարեն Ռաֆայելյանը, մնացեք Վիսպորտի եթերում և քիչ անց դիտեք նաև Ուրարտու Վիվարո Էրեբունի հանդիպումը առայժմ։